Հարգելի հայրենակիցներ, Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին, մեր 1700-ամյա ազգային ինստիտուտը, մեր ժողովրդի ինքնության հենասյունը, հայ մարդու պաշտպանության և աջակցության կարիք ունի։ Վաղը ես և իմ ընկերները լինելու ենք Էջմիածնում, Մայր Աթոռում, մեր ներկայությամբ մեր զորակցությունն ու աջակցությունը հայտնելով հայոց հայրապետին և Մայր Աթոռին։ Սիրելի հայրենակիցներ, կոչ եմ անում և խնդրում եմ ձեզ վաղը այցելել Էջմիածին, այցելել Մայր Աթոռ, մասնակցել ժամերգությանը և ձեր ներկայությամբ, ձեր մասնակցությամբ ձեր զորակցությունն ու աջակցությունը հայտնել հայոց հայրապետին և Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցուն։